աշխարհահռչակ մեծ նկարիչին, որ այսօր ժամանել է արցախական աշխարհ, մայրաքաղաք Ստեփանակերտ, և իր նվերները բերել արցախական աշխարհին, նվերները բերել Ստեփանակերտի մայրաքաղաքի պատկերասրահին։ Ստեղծագործում է Ամերիկայում, ողջունելու ձեր զավակին, փոքրիկ արեկին, մեզ համար հաճույք, համոզված եղեք, որ ձեր այն կտավները, որ մդայի ամենալավագույն գործերից մեկը, Եվ շատ ուրախ եմ, որ այսօր մանավատիմ ընտանիքիս հետ առիթը ունենանք, և մշակույթի նախարարությունը, բարոն Սարգսյանը, և շատեր, որոնք նեցուկ տանգնած են այս օրը իրականացնելու համար, շատ երախտաբարդ ենք, շնորհակալ ենք, և ես մեծ հույս ունիմ, որ ոչ թե մենք ուքանք այսօր ձեզ հանդիպելու մեր առաջին սենք նվիրապերմամբ, այլ շարունակվի իմ նախկին տարիներու պլաններս իրականացնելու։ Արցախի մասին դիտարկային չիտակ կրծվալ է, երբ ուզեմ սել թե պաշտպանելու համար, Արցախ եկած եմ պաշտպանելու համար իմ ցավերը ձեզ հետ, և մանավանդ ավելի զորացնել իմ գաբերը արցախայության հետ, իսկ ինչ կվերապերի իմ նկարչությանս, ես անցած եմ դարբեր փուլերը, և ընդհանրապես խոսելով նկարչությունս միշտ կապ ունեցած է բնության և մարդկության հետ։ Սպիլիսոպայական շատ հարցեր կան, չեմ ուզեր խորանալ, բայց ամենայն կարևորը ես միշտ խորքով ներկայացած եմ մեր ժողովրդին, հայության ցավերը, իղծերը, և որոշ հարցեր, որ դուք կրնաք նշմարել իմ քորձերուս մեջ, հավանաբար այս նկարաշարի մեջ կապ չունենա իմ ասածներուս հետ, բայց ընդհանրապես իմ քորձերս շատ սկալի է հայկականությունը դարբեր տեսանկյունից դիտված։ Ես չեմ հավատար, որ միան Արարատ նկարելով կամ եկեղեցիներ նկարելով կամ որոշ բաներ, որոնք կապ ունին մեր ժողովրդին հետ, տեսարաններ, որոնք կապ ունին Հայաստանի կամ Արցախի հետ, այդ չէ, որ իր հայկականությունը մեջտեղ գտնվեր է իսկական արվեստի մեջ։ Ուրեմն ես կգարձեմ, թե նկարչությունս աստված է իմ անցյալս, հայկականությունս, ձնողքս, ինչ որ ստացած եմ, մեր ցավերը, չարտը, մեր ընտանիքի մեջ 13 հոգի չարտված է, 1915-ին ետք, մեկ խոսքով ընդհանուր լեզուս, եթե իմ նկարչական լեզուս նկատի առնեք, շատ հստակ օրեն, սկալի օրեն պիտի նշմարեք որոշ հայկական նուրբ, այդպես կոչված չիղը, որ կգաբե մեր դարաբանքներու հետ։ Ոչինչ, գրաֆիկա, թե ասենք ինչ, ինչպես նկարչական լեզու։ Ուրեմն այս գրաֆիկային քորձերը, որոնք կնվիրապերվին Ստեփանակերտին, նկարաշարմն է, որ կգոչվի Սերգյանք, վիմակրություններ են, և վիմակրության գողքին նաև ստեղծագործությունը մեջտեղ եկած է նոր տեխնիկայով, որ կգոչվի մոնոտիպ։ Մոնոտիպը ընդհանրապես դուք ծանոթ եք անշուշտ, բայց ստենսիլով եղած մոնոտիպը, որոնք կազմված են փարակ մետաղները, որոնք կդրված են ըստ երևույթի կամ ըստ ֆորմի, և այդ մետաղի փոքր գդորները
ստացած են որոշ խավմ ներգի եւ դերատրված է դարբեր ֆիգուրաներու վրա։ Մեկ խոսքով այս նկարաշարը տեխնիկական դեսանգյունից շատ ինքնուրույն եւ իմ հղացած որոշ տեխնիկներ են, որոնք չեն եղածածքի առաջ։ Ես նաեւ ստեղծագործություններս, որոնք ցուցադրված են Հայաստան կամ այլ աշխարհի դարբեր դեղեր, որոնք կապ ունին այս գործերուն հետ, ես ներգրավված եմ որոշ սեմինարներ։ Ես մեծ հույս ունիմ, որ այդ սեմինարները օր մը կիրականացնենք ձեր մոտ Արցախի մեջ։ Ես ձեզ համար թուղթեր բերածեի 14 տարի առաջ, այդ թուղթերը դեռ բահված են Երևան։ Մի խոսքով հույսով եմ, որ այդ նկարներու այս տեխնիկան կներգրավեցնեմ Արցախի նկարիչներու արձանագործներու մի օր։ Ձեզ գոնե դուք դարձ չաչանքի մորալ չի, դասն չի մնացել։